Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը գրում է. Ով գլորեց քարը? Հայ հանրությունն իրար է խառնվել, քարը գլորված է. Փոխանակ իր գործով զբաղվելու, երկիր ժենացնելու, իր ինքնապաշտպանությունը կռելու, ծալ-ծալ դրել և բաց է անում ազգային ժողովում երեք հնչած անհայրենիք հայտարարությունների արյունոտ շերտերի քողարկումները։ Ինչպես կարելի էր նման հայտարարություն անել, երբ առջևում ապրիլի 24-ն է և ողջ հայությունը գետի պես հոսում է ծիծեռնակաբերդ իր հարգանքի տուրքը մատուցելու մեր պատմական հայրենիքում եղեռնի ենթարկված և հայրենազրկված մեր անմեղ հայրենակիցների հիշատակի առաջ։ Զարմացած եմ, ասելիք չունեմ։ Այո, ժողովուրդ առանց արմատ ծառ չի լինում, առանց անցյալ ներկա չի լինում, առանց պատմական հիշողությունների ազգ չի լինում։ Մենք ուժեղ ենք մեր հզոր նախնիներով և մեր ազգը իր դիմադրության հերոսականությունը ժառանգել է իր պատմական կերպարներից։ Տրանսպորտով տուն էի վերադառնում, անկախության հրապարակից դարձյալ հրաժարականի կոչեր էին լսվում։ Ցավ ապրեցի, 1988 թվականի բոլոր հավաքներին մասնակցել եմ, և երբ այդ դժվար հաղթանակից հետո երկիրը դատարկվեց և ամայացավ, 1.5 միլիոն մարդ լքեց հաղթանակ տարած երկիրը, որպես սկզբունք ոչ մի հավաքի չեմ մասնակցել, որովհետև հաղթանակը չպահեցինք և այսօր կանգնել ենք Ալիևյան ահաբեկումների առաջ։ Ինչու չհասկացաք հաղթանակի արժեքը, տղերք, որ հիմա կրկին հերթական հրաժարականն է պահանջում գլխիկոր ժողովուրդն ու ընդդիմությունը։ Ուր ենք այսպես գնալու։ Կարծում եմ գնալու տեղ չի մնացել։ Մի հարց էլ ընդդիմությանը ուղղեմ։ Ինչու ձեր մանդատները վայր չեք դնում, պարոն Այք։ Հայրենիքի մասին խոսելիս բոլորս պետք է անշահախնդիր լինենք։